Գյումրի, բոլորի կողմից սիրված ընտանեկան ամենօրյա ռեստորանը այժմ ներկայանում է Նորովի, Old Gyumri, մի վայր, որը դարձել է բարձրորակ ուտելիքների և սպասարկման խորհրդանիշ։ Catch Me Sushi, Northridge եւ Kanoga Park քաղաքներում գտնվող մեր ռեստորաններում դուք կհամտեսեք հայտնի շեֆ խոհարարների կողմից պատրաստված սուշի լայն տեսականի։ Next Gen Vision առաջատար մասնագետների գլխավորությամբ գործող ճարտարապետների խումբ կատարում ենք բնակելի բիզնես հաստատությունների նախագծում, իրականացնում ապօրինի շինությունների օրինականացում, Դայանա Մաքթեսյանի գլխավորությամբ գործող Fidelity Realty and Loans ընկերությունն առաջարկում է անշարժ միքի արկ ու վաճառքի գործարքների լայն շրջանը։ Կօգնենք նաև escrow-ի հետ կապված գործարքներ իրականացնելու համապատասխան փաստաթղթերի պատրաստման և ձևակերպման հարցերում։ Թմուտ մասնագետները կարճ ժամանակահատվածում կտեղադրեն համակարգը, որից հետո ձեր տան կամ բիզնես հաստատության անվտանգությունն ու ապահովությունը կլինի ձեր ձեռքում։ Accurate Communication Services. Los Angeles-ում հայտնի Լուսնակ Design ընկերության հմուտ մասնագետները ձեզ կօգնեն շինարարության, ինչպես նաև ինժեներական գծագրերի հետ կապված բոլոր հարցերով։ Վստահեք մեզ ձեր նախընտրած անշարժույթի ամբողջական շինարարության ավարտն ու եզակի ոճը։ Ընթովում են պատվերներ, ձեր ցանկության դեպքում հին զարդը կփոխարինվի Նորով։ Եվ սա դեռ ամենը չէ, մեզ մոտ ներկայացված են ոսկյա և ադամանդե զարդերի կրկնօրինակը չունեցող հավաքածուներ՝ Pegasus Jewelry, նրբագեղության և բարձր ճաշակի խորհրդանիշ։ Հայաստանում արտադրված Աֆշարի գործարանի պահածոները, մուրաբաները, հյութերն ու այլ արտադրանքը այժմ հասանելի են նաև Լոս Անջելեսի։ Մեծաքանակ գնումների համար զանգահարել 818 648 99 22 հեռախոսահամարով։Բարանի կուշեր, էլի պաժալստա։ Եվ բարան ու մի լուպրով։ Ասա, բա ոչ խարին հարցրեց կեզ սիրմա, որ դու չես սիրեմ յան։ Շտո։ Հեջ, ազիս, մաչը էտը արմյանսկի խարոշի բլյուդը։ Այ, էտըտ մաչը, ոտ։ Եկեք խմենք Անուշի կենացը, ես սիրուն աղջկա կենացը։ Thank you. Անուշ ջան կենացը։ Սիրեք և սիրվեք, միշտ իրար հետ։ Սամենի ջան, հացովք է լուրջ չընգնես, ցավը տանեմ։ Հո բարանին լուրջ չընգնի արաղը։ Ջան, դի պացմանի կուշ ես, խարոս ես։ Что он сказал? Он говорит, Лаура, у вас хороший аура. О, спасибо, парон Завен. Не парон Завен, Завен Арги Чарен. За женщин, за красивых женщин. Cheers, cheers. Cheers, кёнкас. Ох, ты не Лада, ты мой Бентли, сирт Бентли. Օրա, տղեք ջան, բայց չլավ հաց են տալի, չես թե։ Շատ, կարևոր ուտում է շես վկնում։ Այո։ Ենովա գալի, ենում աղպեննա, մերնեմ ճանի, դստի։ Քոնը վիրած ավտոև եմ ենք էլ ապրես։ Նայ Անուշ, հորը սարև, այսօր դու լոսում լիքը լավ տղերքից լավ տղա ես։ Դե գիտես։ Մի հատ բան ասեմ քեզի, բայց չմերժես հանգարց։ Արասում եմ լիքը փող դնեմ, քեզ կայնստեն գող լոսում։ Շաբաթ կիրակիկի երկես, մնացած օրերին ինչ քերես ախպեր, 50% ինձ ինչ մտքես։ Բայ պարոն Զավեն, դու լերիվ սորտ ես։ Լավ, ախպորս սրտին ես։ Գնացի, խանգարեմ ձեզ տեղը, ասում եմ։ Դե իշքան տենանք հանդիպենք, մեռնեմ ջանի։ Լավ, բայ։ Մոյ բրատ։ Լավ է։ Ինչ որ են Զավենն է իր թայֆովստը։
Արե դյաժուն ոնց չեմ սիրում, ոնց ու ալերգիա սլնի։ Հետ ինչ սիրելու բանա որ, կապիկից 20 ա պակաս։ Ավետն աստ է։ Որդ է։ Ընդե։ Արի ասեմ, մի 500 դոլար փող ես տալի երկիշներին, ասպես որ մատ երկ նվիրեն, Զավեն Մարտինիչի կոմից դրան, ջոգիր, ու արի ասեմ, որ երկը։ Օքե։ Է թրի շուշուտ։ Երևանի Բերդում դնան պճասրին, հիմա եկի դասը լավ տղա խաղում։ Ապսս աղջիկ կա սեղանին, թե չէ միատ լավ բան կասեի։ Ոնց ավետ, դրան պճացել են Երևանում։ Բա ինչ են արել, խետի նորբա պճացած, նա։ А следующая песня прозвучит для Авета от Завена Мартыновича. Чиж джоги ара? Ах, пей. Шоплікуцюн аннум, вор хетет мотікуцюн анни, чай джогун? Господа офицеры, понатянуты нерва, и аккордами веры эту песню пою. Тем, кто, бросив карьеру, живота не жалея, это где она стат? Ах, перена, где она статца? Дук не стык, чигак это вицес, эса Галисон. Кто карьеры не делал, а создатских кровей, я пою офицера, матерей пожалеть. Барбзес. Здравствуйте. Здравствуйте. Здрасте. Баба Джан, ари насти ахмир. Офицер, офицер. Хэ, вон цэс, Авек Джан. Лав. Ара, эс проблемы, эс мангалис. Ինչը նկատի ունես, Ավետ ջան? Ասենք, որ երգ ես պատվիրում, կասես դրան նպատակը? Ավետ ջան, չեմ ջոգում, որ երգ եմ պատվիրը դրա համար ես նեղվեք, քո պատվին։ Ես քո պատվիրած երգը, իմ հետ ինչ կապ ունի, կայֆով ա՞ ես զննում։ Աղբեր, չեմ հասկանում, դու մեր բանակին դեմ ես, կարող է մեր զինվորների հետ բաբշե դու հարց ունես։ Մեր բանակը ստե, բաբշե ինչ կապ ունի։ Դե որ կապ չունի, արի խմենք մեր աֆիցերների կենացը, մեր բանակի կենացը։ Ես այդ կենացը խմել եմ, հավայ խաղեր մի տուր։ Գնա, գնա, փոքրիկ վանդամ։ Երևան։ Ինչ կա, Մինասյան։ Լսել եմ, խոշոր պրոբլեմներ ունես, չես ուզում պատմես ինձ ծանոթիդ։ Ինչ պատմեմ, եթե ձեր հիմնարկը ասումա լսել եմ, ուրեմ սաղ գիտի։ Կարծում եմ գերագնահատում ես մեր հիմնարկի հնարավորությունները, մանավանդ ներկայիս կարգավիճակում գտնվող հիմնարկի։ Հա, այդ մեկը հաստատ։
Լսիլը, վաղուց էի ուզում հարցնեի, գոնը մի 10 հոգի պրոֆեսիոնալ մնացելա, թե բոլորին մաքրեցին։ Դժվար հա 10 հոգի, ինձ քո ասացի, որ մի հայրենասերն ու ինքնասիրություն ունեցողը կմնար։ Լավ, ասա թե նա մինչով կարամ պիտանի լինեմ։ Շատ բանով, քո նման պրոֆին իր սկզբունքներով շատ բանով կարա պիտանի լինի, բայց դրա համասին հիմա չեմ ուզում խոսենք, ինձ Բարիսն էր զանգել։ Ով, Բարիսը, ես ատենց էլ գիտեի, որ էտ կեզ պտի զանգի։ Չիշտա։ Ու ինչ էր ուզում, որ ինձ խպեք, թե նստասնեք։ Չէ, լրիվ ընդհակառակը, կարևորը իր խնդրանքը լրիվ համընկնում ա մեր այսօրվա ծրագրերի հետ։ Հետ ո՞րն ա։ Խնդրում էր, որ դու Տոլիկին չխփես։ Ինչ չանեմ, Տոլիկին չխփեմ։ Լսի գորջան, չգիտեմ քո պլաների մեջ Տոլիկին խփելը կա թե չէ, բայց եթե նույնիսկ կլինի, ես քեզ դրա համար չեմ քննադատի, բայց դա հիմա անելը պետք չի։ Բացատրես ինչի։ Գորջան, էդի նախկի մեր կլենտնա, դրանց ամբողջ ոհմակը թաթախված ազգադավ անես շղթայի մեջ, որ չես պատկերացնում, թող մեր գործը վերջացնենք, որից հետո կասեմ, թե ինչ անես։ Չես ուզում մանրամասն ասես։ Կասեմ, իհարկե կասեմ։ Լսի, դե վեկալ եք, Սուրենիչ ապրած կենա ջան, ծնունդը չնորավոր, ծավը տանը։ Ծնունդը չնորավոր, Սուրենիչ ջան։ Աբրեք, աբրեք, աղբերներ ջան, աբրեք։ Մեր գրախի ծամպակը։ Happy birthday to you, happy birthday to you, happy birthday наш Սուրենիչ, happy birthday to you. Ну что же, для нашего дорогого именинника звучит следующая композиция с самыми теплыми пожеланиями. Спасибо. Ашот. Ал, Սուրենիչ ջան. Эсо мара. Մալիկան ա, մեր թազը երկույն ա, լավն ա, չէ? Որը սրան որդուց է գտե որը, որ ես բոմբա որը։ Ես քանի վաղտաստի աշխատում, նորա։ Աշոտ, որ ես սիրահարվա, որ ես իր լավն ա որը։ Աշոտ, բա ոնց անենք, որ Սուրենիչ ապրած կենան, գող մնա մի հատ։ Ոնց որ դուրը տեկա, ո՞ ծավը տանեմ։ Արա դուր գալը ո՞րն ա, Աշոտ, արա, կոնկրետ սիրահարվել եմ այ աղբեր։ Ծավը տանեմ, հաշվի ծնունդիդ նվեր ա։ Ասել ես, հա, ես լեզվիցը չեմ քաշել։ Ասա մի րոպե։ Մաշա, լարի թապո։ Լմյա տարաղլից։ Աշճան, քեզ լսնեմ։ Չէ, ես կոնյակ եմ խաղում։ Ադարի
Տևեկալեք ախպեր, մեկալեք, եսի խմում ենք, որ Աշոտի ասացը իրականություն դառնա։ Սուրենիս ջան, իմացի արդեն դարել է։ Շեֆ ջան, լսում եմ։ Արի մոտիկ եմ Աշ, լսիմ Աշ, նենց ես անում, որ Մալիկան կանստի Սուրենչի կողքը, ու ամեն ինչ անում ես, որ Սուրենչի իրան լավ զգա այսօր, ճոգիր չէ։ Արի չկա Շեֆ ջան, ես իմ կոմից հաշվետ արել եմ արդեն։ Մաշա, քո կոմից չէ, իմ կոմից։ Նավ, քո կոմից։ Արա ինչ կապ ունի ու կոմից, կարևորը ելնի։ Սուրենիս ջան, հաշվեցի քո ծնունդի ամենամեծ նվերն է, ես հենց հիմա ամբողջը կկազմակերպեմ։ Ջանիկ մեռնում։ Սոլե, մի հատ գողավարի չես խմում, Սուրենիչի կենացը։ Սուրենիչ շարունակվում է և այսօրվա մեր բոլոր երգերը սիրով նվիրվում են մեր հարգարժան Սուրենիչին։ Ոչ եմ խմում, ցավը տանեմ, մեր թագավոր աղբեր ջան, ես մի բան կարամ ասեմ, շատ ռեդկ է ալնում, որ մարդը սենց զարգացած ալնում, դու մեծ սրտով ու մեծ հոգով նատ լավ տղա ես, որը մեզ բեսամ դզմը, դու միշտ պտի ուժեղ ելնես, առաջ եթաս, որ մենք էլ մեզ լավ զգան, ես համ շնորհավորում եմ քո ծնունդը, համը ցանկանում եմ, որ հաջորդ ծնունդին նշենք քո համել նախարարը լինելը, մեռնեմ կյանքիդ, շնորհավոր ծնունդդ, այսօր հարփոցի է, դավայցի։ Ապրես ցավը տա։ Իրա այդ անպակաս, աղբեր։ Սուրենիս ջան, ծնունդը շնորհավոր։ Սուրենիս ջան, շնորհավոր։ Լի ջան, ես քեզ խնդրում եմ մի քանի րոպեով կողքս։ Մալ, у меня к тебе серьёзный разговор. Да, я тебя слушаю. Именика ты видела, когда пела? Нет, это толстый лысый, что ли? В общем, он начальник милиции. Все ему прислушаются. Как скажет в городе, так и будет. Ну и что? Что мне теперь, офицеры петь? Не, я не про это. Давай-ка я тебе с ним познакомлю. Зачем тебе этот твой музыкант? Нет, Маш, я не хочу. Ах, чей? Если ты с ним будешь, у тебя будет и машина, и деньги, и дом. В общем, все. И еще, ты ему понравилась. Слушай, давай просто закроем эту тему, да? Маль, давай так сделаем. Как споешь, ты подойди, поздравь. Ну, пообщайся немножко, потом увидим, хорошо? Ну, ладно. Ты послушай только мне, они хорошие люди. Мальджан, познакомься, наш Суранич. Здравствуйте. Самый умный, красивый. В общем, добрый, а братский на наш. Мали, очень приятно. С днем рождения вас. Желаю всего самого наилучшего. Спасибо вам огромное. Добрый вечер. Ашот? Эй, Ашот, на стенде. А ты бартенк вор ходан гнес. Садитесь, пожалуйста. Ты чхангарем дзез ляв жаманц. Машан гнеха кордин, Маль. Что будете, шампанское? Лучше коньяк. Лучше коньяк, хорошо. Ашот, да. Чаржа пей. Сейчас все будет. Замедлительный Ашот у нас. Как бы. Все, все. Хорошо, хорошо. Глянь, Атлас Расуренчин. За вас я вас поздравляю за этот хороший вечер. Спасибо вам огромное. Да, да. Սուրենիս ջան, շնորհավոր եմ։ Աբրիկ։ Ասկոչ աշխարում ամենա
У вас прекрасный голос, я заметил. Знаете, что будете кушать? Может, гаран хашлама? Вы знаете, спасибо, ничего не хочу. Мне нужно работать. Какой работать? Когда ты уже со мной, значит, у тебя вообще никаких проблем нету. Так что никакой работы. Там ашо для смс, эсахчкам, подисты, королева и пэспэс. Вот вас и Сурэнчжан. Мали, а ты знаешь, что я тоже умею хорошо петь? Может быть, вы споете тогда? Ради тебя я готов не только петь. Я готов даже вот, конечно, спою. Ашот, шаржа вели тэгица, да, вон сурен... Собети вахтва чори елнес, а минчев че бртанк ходи че сангену, машот. Хел, эли. Сурен жан, бэц, минче маре ес. Де партадира ми бананес? Ду гидес ор бан чанелн ел да ханца горзуцюна. Гидес? Он бил млица вахтин. Так что... За тебя, красавица. Сурэнишджан, айтэс малинэ ласэм. Мятка еркэс? Сурэнишджан, апрац кэна. Мятэн лав еркэка еркэс, мятэс ази зоров. Лав, спаю, но только с мали. Если она согласна, то я тоже согласен буду петь. Хорошо? Малиджан, скажи да. Малиджан, скажи да. Цава тане мет ерке эли. Пошли. Пойдемте. Раз публика просит. Los Angeles. Մարտինի ջան, հիմքը դրված է արդեն։
Ստեղ սենց չի մնալու, բոլորը կանաչապատվելու է։ Նարես երբ կվերջացնես, որ դաս ինձ։ Կարծում եմ մի քանի ամսից։ Մի քանի ամսից? Այ բալան, մի քանի ամսից Չինաստանում եկա թաղամասեր են սարքում։ Մարտինիս ջան, ստեղ միակ հարցը նա է, որպեսզի լայսենս վերցնենք։ Օրինական լինի ամեն ինչը։ Ճիշտ է, ասա որ բանացածն, բայց օրինականը պետք է։ Լավ որ վերջացնես ինձ տեղյակ պայմանը։ Անշուշտ։ Նար, դու առնու այդ կապի մեջ ելեղավ։ Իհարկե։ Գնացինք։ Հելա։ Маль, Джан. Маль, послушай. Наш Суренич никого не хочет видеть рядом. Для него существуешь только ты, Ахчик Джан. Он хочет только тебя видеть рядом, понимаешь? И не забудь, какой он внимательный человек. Кто? Этот толстолобый? Он воняет противно. Амали-джан, цава-танэм. Главное правильно использовать. Держать жопу, сидеть шеей и использовать. Ах, че тарифиля вотовы кингеля гарпана, твайли-эли. Ты не понимаешь? Он отвратителен. Ах, че-джан, нэни ишпатианы кес. Асэнкэлэ думя тэт марту лэнкэ наи, мэчэ бугнэл хамаца. Ты мне чем сенсей кукал гнас? Я не канелю я, хамел нера арати инчалнелю мали. Куда ты перцовели его? Маш, ты не понимаешь? Я не могу столько выпить. Мальджан, все, соберись и думай только о работе, хорошо? И еще о результате. Че тарифину кто курцели? Ну ладно, постараюсь. Молодец. Ты слушай меня только, хорошо? Хорошо. Лава саркат. Вот ус херов. А херван скара херов вернико вода. Из наимес, матлацуме звонцен, ангелочет мичоцов. Из обек не халес. Лучше не тимаю, чем нужен ковсам. Из бариса асетвур. Հոցանկությանվ ամեր հանդիպումը, ես էլ անձան պետել եմ։ Հմես մի ատգինի։ Հը։ Հմի, հմի, մի ատ պործի։ Բարի տսամ։ Լավնա։ Լավնա։ Լավնա, դրա համար ուզում էիր զավոդը խլեիր։ Լավ խլեիր։ Տոլիկ, նախ դու ես ուզեցե ինձ տեսնես, ոչ թե ես։ Հետո, իմ մոտիկներից մեկն է խնդրը, որ ես քեզ հանդիպեմ։ Դե չէ, ես քեզ հանդիպելու չունեմ։ Լսում եմ քեզ։ Հագո, ես էի խնդրե բարիսին, որ մեր հանդիպում կազմակերպի։ Սուզում եմ զուտ տղայական խոսանք։ Տոլիկ, պես ժոգում ես, իմ ու քո հանդիպման համար
Պետք է բարիսը գարանտ կանգնի։ Լավ, ես մանչունեմ քեզ ասելու կամ խոսալու։ Ասա տեսնեմ, ասելիքդ։ Ինչ եղավ մեր հետ, այդ ամբողջը էմոցիայի պատճառով էր։ Ես չէի ուզում քվրա կրակել։ Ես հարգում եմ քո տղայական մոտեցումը։ Դու մտածում ես, որ պետք ես քո վրա բան գրեի։ Դե չգիտեմ, բայց դու չես լրիվ տղայական փայր։ Հիմա եկել ես, որ այդ ասես, Տոլիկ։ Ոչ միայն այդ։ Ես ուզում եմ, որ հասկանաս, որ ես ամեն ինչը մնա անցյալում։ Մտահոգ ես, վախենում ես, որ աբարոտկա եմ տալու։ Չեմ վախում, Գոր, պրոստը չարժի այս թեման խորացնել, ինչ է եղել է։ Ուրեմն լսի, հեռու ես մնում ինձանից, իմ հարազատներից ու իմ բիզնեսներից։ Ու այս թեման փակվում է։ Պայմանավորվանք։ Եղավ, պայմանավորվեցինք, տղայական։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Ղազարյան։ Դանիելը։ Ո՞նց։ Դանիելը։ Շատ գեղեցիկ սենյակ ունեք, ով է դիզայները։ Ես եմ, իմ ճաշակով է։ Դուք շատ լավ ճաշակ ունեք, իսկ հավանեցիք իմ նոսկիները։ Հավանեցի։ Շնորհակալ եմ։ Համեցեք, նստեք։ Պարոն Ղազարյան, ձեզ պետք է զանգածը զգուշացրած լինել իմ գալու մասին։ Այո, այո, ձեր այցելության մասին ինձ նախապես ասել եմ։ Շատ բարձրացյաններում ձեր մասին կայուն բարձր կարծիք կա, որպես առաջադեմ մտածողության ոստիկանի։ Իսկապես, հա, շատ շնորհակալ եմ թե ձեզանից, թե այն մարդկանցից, ովքեր նման կարծիք են հայտնել իմ մասին։ Ինչ կխմեք, թեյ, սուրճ։ Անկեղծ, ես մեծ հաճույքով ձեզ հետ սուրճ կխմեմ, բայց ավելի կողտրիկ անկյունում կվայել էի այդ մեծ, կլոր, տաք բաժակով սուրճը։ Այո, այո, իհարկե։ Լավ, անցնենք բուն գործին։ Ինչով կարող եմ ձեզ ծառայել։ Ծառայել ինձ հարկավոր չէ։ Ծառայել հարկավոր է մեր հասարակությանը, որ ինչպես գիտեք, բաղկացած է տարբեր սեռական կողմնորոշումներ ունեցող մարդկանցով։ Հասկանում եմ ձեզ։ Իսկ դուք չեք կիսում իմ նախասիրությունները։ Ես նազարներողություն եմ խնդրում։ Մի գուցե անցնենք մեր հանդիպման բուն թեմային։ Լավ, ինչպես կցանկանաք։ Ես այստեղ եմ գտնվում մեր հասարակության որոշակի շերտի, որոշակի հատվածի, խնդիրները,
բարձրացնելու համար։ Ես ուշադիր լսում եմ ձեզ։ Պարոն Ղազարյան ջան, դուք զարգացած մարդ եք և գիտեք, որ մեր հասարակությունում կան տարբեր նախասիրություններ ունեցող մարդիկ։ Խոսքը գնում է սեռականի մասին։ Այդպիսի նախասիրություններ ունեցող մարդիկ մեր երկրում քիչ չեն։ Ես կարող եմ նույնիսկ թվեր ասել։ Չէ, պետք չէ, ես ստատիստիկան գիտեմ։ Կոնկրետ, ինչ որ բանա պատահել։ Իհարկե, ես ձեզ հիմա կներկայացնեմ, թե ինչպես երկու երիտասարդների Երևանի կենտրոնում անարգել խոշտանգել են, որոնք պատկանում էին սեռական փոքրամասնությունների։ Լոս Անջելես։ Ավետ, լսի, ուրեմն պայմանավորում ենք սենց, մենք ես թեմա վերջի անգամ ենք հանդիպում, այլ խոսակցին չի լում մեր մեջ, պայմանավորվանք։ Աղբեր ես, մենք մանկության ընկերներ ենք, չեմ ուզում, որ մենք իրար մեր ճամփիկին ռազգանք։ Աղբեր, իմ ասածն էլ էտա, 5 անգամ ասացի։ Առնո ջան, ուզում եմ, որ դու սխալ մարդու կողը չկայնես, ապեր, ես հետ եմ ուզում, իմ ասածը սետա։ Ապեր, ես էլ ուզում եմ, որ դու սխալ մարդու կողը չկայնես, արի կողը կսեղի, արի հետ ավել ուժեղ կնենք։ Ախպեր, դու մեզ մարդու կողը ես կայնե, որ հետի մեր համար զապարտնույա։ Ավետ, ես չեմ ջուգում, եկ էլ ես որոնձից տեղ վիրավորես, չէ ջուգում, որ սամանը ասնում ես։ Ապեր, մենք մանկության ընկերներ ենք, վես, թե ճիշտ եմ ասում, վատ ես զգում։ Ավետ, կարող ես թեման փակվում ա մեր մեջ, ու քեզ ընկերական խնդրում եմ, ես թեմա ձյանտուր։ Ես ոնց կարա իմ ընկերոջի ձյանտան, բա գիտեմ, որ դու նրանց մեջ ես, դրա համար իմ սիրտը ցավում ա, ես քեզ ասում եմ, դրանցից ձյանտու։ Ավետ, այդ նույնի ես քեզ եմ ասում, այս կոմի հարված ավել ուժեղ ալնելու, չեմ ուզում, որ դու ճամփի վեր ալնես։ Ապեր, խելքդ գցել ես, այս թեմայի մեջ դուք ճիշտ չեք, ճիշտը մերն ա։ Ապեր, ամեն մարդ իրա ճիշտ ունի, էլի մտար ճիշտ, սխալ, ինձ ես բացատրում, ախպեր։ Հա, ախպեր, մենք ճշտով ապրող տղա ենք։ Ապեր, դեռ ճիշտը ո՞րն ա, որ մտ հարիֆ եք գտնում, կռուզիտ եք անում, նստում եք վզին, սկսում եք կթել, էդ էլ ճիշտ եք համարում, ընկեր։ Բա հարիֆը պտի կթես, բա դուք ինչ եք կթում, կով եք կթում, թե ձեզ դրել եք գլխակով աստվածի տեղ արա։ Մի հատ հանգստացի, առաջինը արավ չխոսաս, ու որ մեկը զավենի վրա եկավ, գլխիս թողալու եմ, ասում ես։ Ախպեր, ասի քեզ ինգեր, մի հատ հետդ խոսամ։ Ավետ, ես իմ ասելիքը ասի, աշխատես թեմա ձյանտաս։ Լիկա ջան, ոնց ես, է? Բարիս ձյաձյա, ինչ լավ արեցիք, որ եկաք, շատ էի ձեզ կարոտել։ Այ Լիկա ջան, դու ինձ բարիս ասա, ինչ ձյաձա։ Այդ չի ստացվում, գոնե կարամ ասեմ բարիս հոպար։ Լիկա ջան, ես ոնց որ լավ հարմարվել ես աստեղ։ Դե հա, հարմարվել եմ արդեն, բայց դե առանց երեխու շատ դժվար ա, մի կերպ դիմանում եմ, մինչև գահասնի ինձ։ Բայց հաստատ որոշել ես, որ ստեղ ես մնալու։ Դե հա, ես ուրիշ տարբերակ չունեմ։ Դուք ոնց եք, հարմարվել եք, ոնց որ ստեղ են ասում, սիրեցիք մեր Ամերիկան։ Այ Լիկա ջան, իմ համար ի՞նչ տարբերություն ես որտեղ ապրում։
Դու լենին ասա, ինչ կա քո անձնականից, ինչ վիճակում ես հիմա։ Դե ինչ ասեմ, ես իմ համար հիմա առանձին հանգիստ ապրում եմ։ Պապայի գորի հարաբերություններից այնքան էի հոգնել, անընդհատ այդ վեճերը, վատ հարաբերությունները։ Հիմա ինձ լավ է, հանգիստ, մենակ, խախանդ։ Սենց լավ է։ Ու մի բան էլ ասեմ, ձեզնից էլ եմ ամաչում, գորի պահվածքի համար։ Լիկա ջան, մենք տղամարդկանցով մեր հարաբերություններն ունենք, բայց դու դա դժվար հասկանաս։ Մի հատ խորհուրդ տամ քեզ։ Ճիշտ է, ես ու քո ամուսինը շատ հարցերում պրոզիվ ենք եղել իրար, բայց ես ուզում եմ, որ դու իմանաս, որ ինքը թասիբով ու պրինցիպով տղա է, ինչ որ մի տեղ ես արգեցի իրան, որ ինքը չթողեց, որ պապատ քո աղջկան ինձ քավոր աներ։ Դե դա արդեն անցած թեմա է, անցել գնացել է։ Չէ, չէ, լսի ինձ, ես էլ չեմ վերջացրել։ Քո ամուսինը թասիբով կարգին տղա է, ու քեզ էլ լավ ամուսին է եղել։ Չլսես ոչ մեկի, ու ոչ մեկի խորհուրդով քո կյանքը չխորտակես, հետո ուշ կլնի, կզղջաս։ Մինա ես ամեն ինչը, ես երգիրը, ես օրենքը, սրանք երի չընգնես։ Կորցրած այդ մտածի ոնց շտկես, ու ոչ մեկի պատճառով ընտանիքը չքանդես, դաժե պապայիդ, հետ այն խորհուրդը կես։ Բարիս ծածի, ախր դու շատ բան չգիտես, է։ Նիկա ջան, ես քեզ ասացի այն, որ ոչ մեկ չի ասի քեզ, լավ մտածի ասացնելիս համար։ Ջիաննա ջան, պարոն Զավենը համեցել է իա եղու բրինձի հետևից։ Բարև ձեզ, պարոն Զավեն։ Աստծո բարի մարես։ Պարոն Զավենը հենց հիմա լսում է Ջիաննային։ Պարոն Զավեն, դուք շատ լակ եք, սի ձեր տան բալանին, շնորհավոր, ես է ձեր տան թղթերը։ Լավը, փաստորեն ճիշտ են խոսում քո մասին։ Ջիաննա ջան, ես մեր թրամփը քո այդ մոտիկա։ Դե մենք իրա սուպորտերներից ենք, պարոն Զավեն։ Փաստորը մեր թրամփ հետ էլ ա դվիժենում ես։ Մալատես։ Ներեցեք, չհասկացա ինչ ասեցիք։ Ես մեր թրամփի գլխին էլ հավայի սարքին։ Լավ Ջիան ջան, ես բալանիքը վերցնեմ։ Ես ի՞նչ լավ հավեսով գույնել ճաշակով ես, այդ մենք իմ սիրած գույնը, հեսա տանեմ մատը պիտոնով փագեմ։ Բայց եթե ես գալի մտենք մեր տուն հավեսով նշենք։ Հենց հիմա էլ կարող են գնալ։ Կրասավիցա, մայր լիբով, ինքը ասեմ, ինքը հայրեն չի ասկնում, բայց ուշադիր լսումա։ Չէ բարես։ Welcome to your new house. Thank you so much. Ասեմ, ուղար։ Արնո, լավնա։ Շատ լավնա, Զավեն ջան, շնորհավոր եմ ցավը տան։ Գիրգիս, ուզբեկ։ Լավալի մեծ ախպեր, Մեքսիկ։ Հա, Մեքսիկ, դրանից։ Մի հատ լցրացավ։ Congratulations. Շնորհավոր եմ ցնում։ Շնորհավոր եմ, շնորհավոր։